Ընկերուհի ունեի, շփվում էինք, բայց ծառայության ընթացքում ինչ-ինչ պայմաններով այնպես բաժանվեցինք։ Իր հետ սոսցանցով է ծանոթացել, արդեն ահոր լավ մոտիկություն ենք անում իրար հետ, այդպես։ Մինչև պատերազմը սովորել եմ Աբովյանի պետական էներգետիկական քոլեջում, էներգետիկ ինժիներ մասնագիտությամբ, հետո դրանից հետո ուսումը սկիզաթողելով գնացի բանակ, այդպես ծառայության արդեն 2 տարուկես արդեն ծառայության մեջ էի, ես եմ ծրագրով եմ ծառայել, այդ ծրագրի առաջի զինվորներից եմ եղել։ Շատ է հիշում եմ մեր տղաներից մեկին, թե ինչպես էր արդեն մահացած պատրոնը գլխի մեջ ընկած զենքի վրա, խոշոր դրամաչափի զենք էր։ Այդպես հիշում եմ իմ վիրավորումը, թե ինչպես վիրավորվեցի, միանգամից ոտքերս թուլացան ու ընկա։ Այդպես պանիկայի մեջ էի, բայց հետո տղեկացին հանգստացրին ինձ, ասացին սպասիր, իրանք հետնահանջարեցին, հետո ես չխառնվեցի իրար, ինձ տեղում առաջի բուժօգնություն ցույց տվեցի, որից հետո սպասեցի տղաներին, տղաները երևի մոտավորապես կիսագիտակիչ վիճակ էր մոտս, տղաները մոտավորապես մի կես ժամ երևի չանցած, արդեն արագ ջոկատ էին կազմել և եկել են վիրավորներին, առաջնային վիրավորներին, հետո զոհերին հանելու, այդպես եկան ինձ հանեցին, վիրավորումից հետո եկա Երևան, վիրահատվեցի, պարկեց, Էրեբունում վիրահատվել, հետո տեղափոխվա այստեղ զինվորի տուն, եկա զինվորի տուն, արդեն բուժումներս այստեղ շարունակեցի, անցա վերականգնողական բուժումներ, որից հետո արդեն ավելի լավ է ինձ գում, համեմատաբար ավելի օրորի ավելի ակտիվանում, թե պարապմունքներից ամեն մի վարժությունից հետո զգում էի, որ ավելի եմ ակտիվանում ու կյանքը ավելի յուրովի է դիմաց բացվում, այստեղ մասնակցեցի կրթական ծրագրերի, ուսումնասիրեցի SMM, կադաստրային գործ, որից հետո այստեղ մեր սիրելի Հելենի օգնությամբ ծանոթացա թիթեռների հետ աշխատելու արվեստին, ինքը մի արվեստի մի նոր ճյուղ է, որ մարդուն ապրեցնում է, թիթեռների հետ աշխատելով, այդ նուրբ աշխատանքներով զբաղվելով, դու քեզ ավելի հանգիստ, ավելի աշխարից կտրված ես զգում, զինվորի տունը ինձ մի նոր աշխարհ տվեց, այստեղ թե ունեցա լավ ընկերներ, թե զինվորի տունը դարել այմ երկրորդ տունը, շատ-շատ եմ այստեղ սիրում լինել, սա թե իմ աշխատանքի միջավայրն է, թե ապրելակերպսը, սենց ասեմ։ Ուժը պետք է վերցնեն մեր զոհված տղաների համար, որովհետև մենք հիմա նրանց տեղն ենք ապրում, որովհետև մեր կյանքը մեր ընկերների կյանքն էլ է։